Օրը բարի է, թանկագիներս։ Սկսենք օրը Տիրոջ խոսքով, կարդանք Տիրոջ խոսքը, տարածենք Տիրոջ խոսքը, ապրենք հոգևոր կյանքով, Տիրոջ հաճելի կյանքով, հավատքի կյանքով։ Կարդում եմ Ղուկաս 8-րդ գլուխ 19 խոսքից։ Եվ նրա մայրը եւ նրա եղբայրները նրա մոտ եկան եւ չէին կարողանում բազմության պատճառով նրա մոտ հասնել։ Նրան իմաց արին եւ ասեցին. Մայրդ եւ եղբայրները դուրսը կանգնած ուզում են քեզ տեսնել։ Նա պատասխանեց նրանց եւ ասեց. Իմ մայրը եւ իմ եղբայրները նրանք են, որ Աստծո խոսքը լսում են եւ անում։ Հալելույա։ Տերը մի տան մեջ քարոզում էր, խոսում էր Աստծո խոսքը եւ եկան իր մայրը եղբայրները ուզում էին մոտենալ, չէին կարողանում։ Եվ Տերը ինչ պատասխանեց, կարծես թե այս խոսքերից ինքը ուրանում է իր մորը եւ եղբայրներին, բայց դա իրականում այդպես չէ, Տերը որն է կարևորում։ Կարևորում է ովքեր են նրա մայրն ու եղբայրները։ Սա հոգևոր խորը իմաստ ունի, սիրելիներս։ Նրանք են, ովքեր որ Տիրոջ խոսքը լսում են, պահում են, կատարում են։ Դրա համար միտեղ էլ ասում է մարգարեական, քո անունդ եղբայրներուս պիտի պատմեմ, ժողովի մեջ քեզ պիտի գովեմ։ Սիրելիներս, ես եւ դու էլ նրա եղբայրներն ենք, սիրելիներս։ Նա մեր մեծ եղբայրն է, այսպես ասեմ, որ Աստծո խոսքն ենք լսում ու կատարում։ Փառք Աստծուն, որ նա մեզ ծառաներ չասեց, սարքեց եղբայրներ, որդիներ, փառք Աստծուն, այս պատվի եւ առավելության համար։ Օրհնյալ լինի Տիրոջ անունը, հավիտյանս հավիտենից։ Ամեն։